Ես Արամջան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերում սկսում ենք Հայապատում հաղորդաշարը եւ մեր հյուրն է Արամջան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ Արմենակ Աբրահամյանը։ Բարև ձեզ, պարոն Աբրահամյան, ուրախ եմ նորից մեզ հյուրընկալելու համար։ Այսօր շատ կարևոր թեմայի շուրջ ենք խոսելու՝ ներհայաստանյան իրադարձությունների մասին։ Ապրիլ ամիսը մեզ համար շատ ցնցող էր, որովհետև մի քանի օրերի ընթացքում տեղ ունեցավ Թավշյա հեղափոխություն, մի քանի տասնյակ մարդիկ վերածվեցին 100,000-երի, եւ վարչապետը նորանշանակ հրաժարական տվեց Սերժ Սարգսյանը, եւ երկրում մի նոր իրադրություն ձևավորվեց։ Այդ հարցի շուրջ գիտեմ ինչ որ հայտարարություն ունեք, այդ հայտարարությունը արեք եւ անցնենք հաջորդ հարցերին։ Գողջում եմ ձեզ, գողջում եմ մեր հայրենի գիտներուն, որ գլսեն մեզ։ Այո, մենք հայտարարությունով անտես եկանք եւ անպայման գուզեի ներգրավեմ ձեզի այդ հայտարարությունը։ Գիրաղության մեջ տնելու սահմանադրական բարեփոխումներ, որոնք հարդահայտված են 2015 թվականին եւ որոնք թույլ կտան փոխելու նախագահական վարչակարգը հորդանականի։ Այս աս կարևոր է ածկեդը, որովհետև պետք է իմանանք, որ մենք կալ անտես եկանք նույն խնդիրներուն մեջ։ Այս հարումով Արեմեդյան Հայաստանը 2016 թվականի մայիս 9-ին նախաձեռնեց իր սեփական սահմանադրական բարեփոխումները, ինչ նույնպիսի փորձառության մն է։ Այստեղ ուզեի նշեմ, որ մենք կար անցել ենք այդ դժվար ժամանակներում, եւ մի խումբ մեր համագարկում դեմ անտես եկան մեր սահմանադրության, եւ անոնք կար փորձեցին իրենց հնարավորությունների չափով բզդիկ այդպես շրջում կազմակերպել։ Այս ապստամբություն Հայաստանի երիտասարդության, որ ազգի աշխույժ մասնիկն է, գոչ կնե փոփոխություն մտցնելու կառավարության եւ այդքաբես քաղաքականության մեջ, ազգի աշխույժ ուժերու խմբակցության ապստամբություն թույլ կտա որոշակի օրեն հարդացվելու իրական կենսունակությունը Հայաստանի զավակներուն, որոնց մասին շատ քիչ կլսենք, որոնց մե ազարավորներ իրենց դժգոհությունը գայդարարեն 7 օրերի վեր, մինչև ապրիլ 23-ի մասին է խոսքը։ Սակայն պետք է աշվի առնենք նաև գործնականորեն բարձր ասունությունը, գիտակցությունը ու վերահսկողության ունենակությունը բետության անվտանգության ուժերուն, որոնք գաշխադին խուսափել ոևէ եւ որևէ հայրունա եղության են։ Սա շատ կարեւոր է։ Այս ամուր իմքերուն վրա է, որ երկխոսությունը պետք է զավալվի քաղաքական ուժերուն եւ ներգա կառավարության միջեւ, որոնք ցույց տվին իրենց ազգային պատասխանատվության բարձր մակարդակը, այն նպատակով, որ հայ ժողովրդին հաբակային երանգները դրամադրվին։ Արեմեդյան Հայաստանը, Հայաստանի անդրադառնալությունը ու Արցախը պետք է միասնապար դիմակայել բոլոր ակնկալվող մարդավարներուն ամենան բարձր մակարդակով, աշվի առնելով պետության այեսակարգը։ Այս միասնական պետությունը Հայաստանի, որն առաջին պետականությունն է աշխարհի, ուստի եւ ամենան հին պետք է վերականգնե իր ազնվական եղինակության եւ դարձյալ օրինակ դառնա հաղաղության, անվտանգության, լավ կենցաղի եւ ազգային միասնականության։ Ես գխոնարային մեր զոհված 2 միլիոն հանակներու արչեւ, ինչ ցույց կտա, որ մենք իրավունք չունենք սխալվելու։ Սա մեր գոտողայի սահմանադրական
առաջին օդվազն է։ Թող հիրականշուրը կատարե իր առաջին քայլը։ Մենք միասնապար պետք է անցնենք այնտեղ, մենք այլընտրական չունենք։ Ինչ կնշանակի։ Կնշանակի, որ ինչ որ կկատարվի, շատ խոր արմատներ ունի, եւ մենք իմանալով որտեղ են գուկա, ասենք թե ինչպես անտես եկավ այսօրվան ճգնաժամը, մենք գրնանք եւ պետք է անպայման այդ ճգնաժամի դիմաց շնորհքով եւ պետական մակարդակով պատասխանները ներկայացնենք։ Այդ սորվան ճգնաժամը 25 տարվան իվեր ինքը սկսավ, նույնիսկ Արցախյան պատերազմի ժամանակ, այդպես անժամանակ ժողովուրդը դժվարություններուն մեջ մտավ, որ մինչև այսօր պետականորեն մենք եւ հայկական աշխարհը եւ պետությունը ամադեղ ծևով պատասխանները չի կազմեցինք այդ վերքերը փակելու համար։ Նույնիսկ կնամսեմ այստեղ, որ հոգեբանականորեն մեր ազատամարտիկներու ժամանակ, այդ դժվարություններու ժամանակ, մեր ազատամարտիկներուն համար չկազմակերպեցավ պետական մակարդակով աշխատանքներ, որպեսի ազատամարտիկները ոյևեցևով բուժում ստանան, վերագայնելու համար իրենց կյանքը հասարակության մեջ։ Այսինքն հասարակության բոլոր շերտերը այս տարիների ընթացքում այնքան շատ էին կուտակել այս խնդիրները, դժվարությունները, բարդությունները եւ այս սխալ համակարգը, որ մարդիկ այլևս հնարավոր չէր, որ տանը նստեին, եւ սա մի փոքր խայծ էր, որպեսզի բոլորը տնից դուրս գան եւ ի ցույց աշխարհին ներկայացնեն իրենց բողոքը։ Այո, ոյևէ մանավանդ հայության մեջ պետական համակարգը պետք էր ավելի մոդիկը լա եւ ազատամարտիկներուն եւ ժողովուրդին։ Մոդիկը լալը ինչ կնշանակի։ Կնշանակեր, որ աշվի առնելով ինչ ցավերով գանցնի ժողովուրդը, այդ ցավերու դիմաց ներգայացնենք պետական մակարդակով պատասխաններ, որպեսի այդ ժողովուրդը այդ ցավերուն, այդ վերքերուն բուժվի։ Այդ վերքերը գան իմա եւ ազատամարտիկներուն եւ հասարակության մեջ, եւ այդ վերքերը մինչեւ որ համապատասխան բուժում չստանան, այդ վերքերը կմնան։ Պարոն Աբրահամյան, այսօր շատ ծայրահեղ ճգնաժամային վիճակում է գտնվում Հայաստանը, որովհետեւ մայիսի 1-ի վարչապետի ընտրությունը տեղի չունեցավ, որովհետեւ ժողովրդի թեկնածուն չհավաքեց համապատասխան ձայներ։ Իրականում այնպիսի իրավիճակ է, որ չունենք իշխանություն բարից բուն իմաստով, որովհետև մեծամասնական հանրապետության կուսակցությունը չունի այլևս իր գլխավորին, այսպես ասած, իրեն ղեկավարող ուժը։ Հանրապետության նախագահը չունի այնպիսի լիազորություններ, որպեսզի կարողանա այս ճգնաժամային իրավիճակը լուծի։ Ինչ պետք է լինի եւ ինչպիսի սպառնալիքներ կան մեր առջև կանգնած։ Բավական ճիշտ է նշել, որ այսօր բեդություն քուլուխ, բեդությունը քուլուխ չունի։ Բեդություն քուլուխը ժողովուրդն է, բայց ժողովուրդը տարբեր որոշումները կամ տարբեր հայտարությունը չի կնա անտես գա բեդության անունով։ Դրա համար գսենք բեդությունը քուլուխ չունի։ Վիճակը շատ անշուշտ անորմալ, ոչ նորմալ վիճակն է։ Համապատասխան նոր սահմանադրության հետ, նորեն քիչ առաջ ես բացատրեցի, որ մենք ալանցել ենք եւ կարողացանք Արևմտյան Հայաստանի կողմեն պետական քուլուխը պաշտպանել, որովհետեւ աշխատանքը շարունակվի։ Այսօր եթե շատ մեծ վտանգին մեջ ենք, որովհետեւ կարևոր որոշումներ կգրնա բադայը, որ պետք է ներգրավվի, եւ այդ որոշումները
մեկ օկի չիգա չունենք այսօր, որ ներգրավեցնի։ Բարոն Փաշինյանը ինքը այսօր ատլիազորությունը չունի պետության անունով անտես գալ, գրնա ժողովրդի անունով անտես գալ, անշուշտ ինչպես որ մինչև հիմա գոյմա կկատարվի, բայց ոչ պետության անունով։ Այդ վիճակը, այդ ճգնաժամը հիմա պիտի լուծվի վարչապետի ընդդուրյան ժամանակը կամ չի պիտի լուծվի, ասենք թե մայիս 8-ը, որ նոր վարչապետը նորեն ընդդուրյուններ պիտի լինեն, եթե վարչապետը կընտրվի, այդ վիճակը պիտի ոչևէ լուծում ստանա կամ չի պիտի ստանա։ Այդքան էս չէ պատասխանելու, որովհետև պետք է անպայման ժամանակավոր կառավարություն կազմակերպվի և այդքան նվիրված կառավարություն պետք է լա, որ ինքը անմիջապես իրեն վրա վերցնե պետական բոլոր աշխատանքները և անմիջապես դանե առանց սպասելով, որ ժամանակավոր կառավարությունը հիմնավորվի մշտական կառավարությանը։ Պարոն Աբրահամյան, կներեք ձեզ ընդհատում եմ, բայց այսօր այնքան ծայրահեղ վիճակում է մեր համակարգը, բոլոր ոլորտները խայտառակ վիճակում են և ինչ եք կարծում, որքան էլ որ ազգային լինի այս նոր ձևավորվող կառավարությունը կկարողանա ինչ-որ կարճ ժամկետներում արդյունքների հասնել և ժողովուրդը պետք է այդքան կարճ ժամկետներում սպասի արդյունքների։ Մենք կարճ ժամկետներում մասին չենք խոսելու, որովհետև նոր ժամանակավոր կառավարության ստեղծումից հետո պիտի կազմակերպվի ընդրությունները և պիտի իմանանք, պիտի նայենք, ով պիտի կազմակերպի այդ ընդրությունները, եթե պետական գազմի մաս մնե կամ պիտի խորհրդարանի կողմեն գազմը կազմակերպի այդ ընդրությունները։ Երկար պիտի դևե, ասենք թե մենք չենք հնարեսեր, որ շուտով պիտի լուծվի այդ խնդիրը, երբ կսեմ երկարի մասին, երբ կխոսիմ, ես կխոսիմ սեպտեմբերի մասին։ Ասենք թե մինչև սեպտեմբերը և ամառը այդպես պիտի անցնի, որ այդպես դժվար վիճակի մեջ պիտի լինենք, և դրա համար մենք անմիջապես Հայաստանի Հանրապետությանի մասին է խոսքը, պետք է ունենանք շուտով պատասխանատվու պետական գլուխը, որպեսզի կարողանա ճիշտ որոշումները կամ կարողանա առաջնորդել ընդանուր, ասենք թե պետական գազմը, պետական համակարգը։ Պարոն Աբրահամյան, մենք բոլորս գիտենք, որ միայն ներքաղաքական խնդիրներ չունենք, մենք սահմանին կանգնած թշնամի ունենք, ով ամեն օր կրակում է սահմանին, և այս մեր ներքաղաքական ծանր ճգնաժամային իրավիճակը կարող է նաև ազդել սահմանի վրա, և որոշակի կուտակումներ էլ կան, ինչպես գիտենք։ Ինչ եք կարծում, մեր հարևանը կօգտվի այս առիթից, կարող է օգտվել առիթից, մի գուցե նայել ինչ-որ ձևով խոչընդոտի կամ խախտի այս լրությունը։ Մենք դեսանք և ադորերը ցույց տվին մեզի, որ ժողովուրդը, հայազգը բավական միավորված է։ Այդ վիճակին մեջ մեր տշտանումները փորձ չի պիտի անեն սահմանների վրա մեզի վնասելու, որովհետև կամ ոչևէ լուրջ կործողությունը մեր անդեպ կատարելու, որովհետև այդ միասնությունը անմիջապես ուղված կլա իրենց դեմը։ Եվ անոնք, եթե ոչևէ ձևով կփորձեն այդպես լուրջ կործողություններ դանել հայության անդեպ, ամբողջ հայությունը անմիջապես ոտքի կգայնե պետությունը պաշտպանելու համար։ Մյուս կողմեն, այդ տեսակ վիճակը շատ օգտակար կլինի, ինչպես որ քիչ առաջ ասի, Արմենիան Հայաստանի, Հայաստանի Հանրապետության և Արցախի վիճակը և գարկավիճակը շնորհքով ներկայացնել ամբողջ հայության։ Առիթ մնե այդ հոսանքը, որ մտավ ժողովրդի մեջ, ոտքի դրավ ժողովուրդը, առիթ մնե ճիշտ ներկայացնելու համար հայկական հարցը և հայկական հարցի դարբեր լուծումներ, որովհետև մեր այսօրվան ճգնաժամները մինակ չեն գալիս
ընտանուր Հայաստանի անդրադառնալության քաղաքականության են։ Գուկան ընտանուր հայկական հարց են։ Արևմտյան Հայաստանի բռնագրված տարածքը ամիջապես վնաս կուտա մեր հայկական հարցի եւ մեր ամբողջականությանը։ Դրա համար մենք չմտածենք, որ ամեն ինչ մինակ կենտրոնացված է այսօրվան Հայաստանի քաղաքացի, Հայաստանի անդրադառնալության քաղաքացի վրա, ամբողջ հայությունը կդուժվի այդ մեր ընդհանուր վիճակեն։ Դրա համար ճիշտ ժամանակն է, որ ճիշտ ներկայացվի, եւ այդ կոմենտն ալ ես գտիեմ այդ շարժումների, այդ հոսանքի շարժումի առաջնորդները եւ մանավան բարոն Փաշինյանը, որ աշվի առնե, որ այսօրվան Հայաստանի ժողովուրդի, Հայաստանի անդրադառնալության ժողովրդի ճգնաժամի խնդիրները մինակ եւ մինակ ներքին քաղաքականության հետ կապ չունեն, կապ ունին ընդհանուր հայկական հարցի հետ, կապ ունին Հարևմտյան Հայաստանի հետ, կապ ունին Արցախի հետ եւ այլն։ Ես իմանալով եւ լսելով բոլոր ելույթները, շատ քիչ անգամ անտես եկան Արևմտյան Հայաստանի հարցով։ Նույնիսկ խորհրդարանի մեջ, որ հարցեր, այդքան հարցեր պատգամավորները տվին բարոն Փաշինյանին, մեկ անգամ Արևմտյան Հայաստանի հետ կապված մեկ այդ հարց մեջտեղ չգավ։ Դրա համար ես եթե հասկանամ, եթե շնորհքով կգարտամ ինչ կկատարվի, կնշանակե, որ չեն կապել այսօրվան Հայաստանի անդրադառնալության քաղաքացի քաղաքացիներու դժվարությունները եւ ցավերը ընդհանուր հայկական հարցի հետ։ Այո, պարոն Աբրահամյան, ընդհանրապես վերջին շրջանում այս Թավշյա հեղափոխության հետ կապված լուրեր են շրջանառվում, հատկապես միջազգային մամուլում նշվում է, որ որևիցե հեղափոխություն չի կարող ինքնաբուխ լինել, միշտ արտաքին ուժեր որոշակի ազդեցություն ունենում են հեղափոխությունների վրա, սակայն Նիկոլ Փաշինյանը, ով ղեկավարում է այս շարժումը եւ հեղափոխության գլխինը կանգնած, հայտարարում է, որ սա բացառապես հայկական հեղափոխություն է։ Ինչ է կարծում դուք այս հարցի շուրջ, արդյոք կարող են հեղափոխությունները այսպես ինքնաբուխ լինել։ Այստեղ երկու ճանապարհ կա։ Կամ բարոն Փաշինյանը դուրսից գոմեն ուժեր կան իր կողքը, կամ չի կան։ Նույնիսկ եթե կան դուրսից ուժերը, մեր ժողովուրդը այսօր այդքան պահանջներ ունի, այդքան հարցեր ունի եւ այդքան ցավեր ունի, որ բարոն Փաշինյանը այդ ուժերի միջոցով կամ ոչ, ինքը պետք է պատասխանի ժողովրդի ցավերը բուժելու համար, ժողովրդի խնդիրները լուծելու համար։ Մի քանի քայլեր կատարվեցան, բայց ամիջապես գիտեք ինչ կա, ես ուսումնասիրեցի պարոն Փաշինյանի ընդհանուր մարդարբորությունը։ Գյումրից եկավ մինչև Երևան, մոտ 200 կիլոմետր կար էր, լավ, այո, իր շարժումը շատ առողջ ցևով, ինչ կնշանակե, ինչ կնշանակե քալելով գալ Երևան եւ ինչ կնշանակե միացնել ընդհանուր ամբողջ անդրադառնալության ժողովուրդը կամ մեծ մասը at Kylie Arshavin. Ինչ կնշանակի։ Սա գիտեք ինչ կա, քալելը իր իմաստ ունի ուժ ավակելու։ Մարդը որ կքարե, ինքը կմաքրվի իրեն։ Մենք շատ կքալենք, մեր սարերը Հայաստանի անդրադառնալության կամ Արցախի սարերում շատ կքալենք, քալելով մենք մեզի կմաքրվենք, քալելով մենք հաղբյուրները կխմենք, քալելով մեր մաքուր օդը կշնչենք։ Բարոն Փաշինյանը ինքը ուզեց ադբես անտես գալ, ադբես գալ մինչև Երևանը, ինքը ուզեց ոյևե չափով մաքրել
մաքրություն ներգրավել եւ ինքը գուզեր մաքուր մտնել Երևանի մեջ ուժով ուժերձևով եւ մաքուր ձևով այդ աշխատը այդ գործողությունը ովևէ չափով մեծ չափով կատարվեցավ եւ իրականացվեցավ հիմա որ ինձի գսեք պարոն Պաշինյանը մինակ չէր գալել ու ժամանակ ուրիշ օդար ուժերը գար ատկան ես ամամիտ չեմ ինքը մինակ էր հիմա երբ միացան եթե գան ատանք օդար ուժերը երբ միացան իրեն հետ երբ մտավ Երևան գամ Երևանի առաջ եթե Երևանի առաջ ասենք եթե Գյումրի առաջ միացված էին իրեն ինքը մակրվեցավ եթե Երևանը ան ժամանակ միացան իրեն արդեն ուշ էր դրա համար ատկան ամոզված չեմ որ այդպես օդար ուժեր գար իր մոտ կամ իր դեպը ես կգարձեմ որ շատ լավ մտածված գործողություն մնե իր գոմեն եւ իր շրջապատում իր շրջապատի գոմեն հիմա բավական դեսանք ինչ կատարվեցավ, բավական աճովեցավ։ Խնդիրը հիմա ինչ է։ Այդ մարդը չի պետք է թողնենք հիմա, որ ովևէ օդար ուժերը միջամտեն այսօրվան Հայաստանի անդրադառնալ քաղաքականության մեջ։ Պետք է նույնիսկ եթե իրեն դեմենք, նույնիսկ եթե ուժեր կան, որ իրեն դեմենք, պետք է իրեն դիգուն կգայնեն որովհետև այսօր ինքը բավական մեծ պատասխանատվություն վերցրեց ինքը գարաշնորտե անդրաբեդության ժողովրդի մեծ ամաստությունը ադիմաստով ատմարտը մինակ թողնելը այսօր անպատասխանատվությունն է դրա համար մենք մեր ազատամարտիկներու միջոցով դիմեցինք, որ անդիմենք, եթե կցանկանա։ Մինչև հիմա գույմա մենք լուր չունենք։ Ինքը դու որոշե։ Բայց մենք իրավունք չունենք ատմարտուն մինակ տոնելու։ Հիմա մի դեսեք մինակ չէ, շրջաբադ ունի եւ այլն։ Եղավ, ասկնալի է։ Բայց մենք ալ փորձեր ունենք։ Արմենիան Հայաստան մանավանդ Արմենիան Հայաստանին հետ կապված։ Եվ մենք կարող ենք գրնանք ովևէ չափով։ Եվ մենք կարող ենք մեր ժողովրդի ցավերը։ Եվ Հայաստանի անդրադառնալ ներս, եւ Հայաստանի անդրադառնալ դուրս։ Դրա համար ովևէ չափով մենք գրնանք օգտակարելնանք ոչ պարոն Պաշինյանին։ Մենք գրնանք օգտակարելնանք անհրաբերություն է որբիսի նորեն գսեմ օդար ուժերը կամ վնասական ուժերը չի միջամտեն ներքին Հայաստանի անհրաբերության ներքին քաղաքականության մեջ ընդհանրապես արևմտյան Հայաստանը պրինցիպով չի միջամտել Հայաստանի անհրաբերության ներքին քաղաքականության մեջ մենք ալ ունենք շատ մեծ քաշեր մեր վրա եւ շատ մեծ դժվարություն բայց աշվիաներով ընտանուր վիճակը աշվիաներով որ մենք ալ այստեղ ունենք քաղաքացիներ եւ Հայաստանից դուրս նալ ունենք քաղաքացիներ մենք չենք ասել որ մենք միջամտենք բայց մենք պատրաստ ենք խորհուրդ տալ պատրաստ ենք մասնակցել ովևէ կրնարման որբեսի կոնե մեր փորձերը օգտակարելան եթե չէ ադալ խնդի չէ մեր գոմը Պարոն Աբրահամյան, արտաքին ուժերի ազդեցության մասին խոսեցիք, ակնհայտ է, որ թերևս այս ամբողջ շրջանընթացքում ոչ ռուսական կողմը, ոչ Եվրամիությունը, ոչ Միացյալ Նահանգները ոչ ադեկվատ դիրքորոշում չեն արտահայտել, այսինքն շատ չեզոք մտքեր են արտահայտել եւ միայն բանակցությունների
մի համատեղ սեղանի շուրջ նստելու կոչերով են հանդես եկել։ Բայց այնուամենայնիվ մայիսի 8-ի ընտրությունները դեռևս ակնհայտ չեն, եթե հանրապետականն ասել է, որ 1/3-ի թեկնածուին կընտրի որպես վարչապետ, դա դեռևս հաստատ չէ, որովհետև նախորդ անգամ էլ ասվում էր, որ մայիսի 1-ին պետք է վարչապետ ունենանք, այսինքն ամեն դեպքում ֆորս մաժորային ինչ որ իրավիճակների առջև մենք դեռևս կանգնած ենք։ Ինչ եք կարծում, եթե չընտրվի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ինչ ելքեր կարող են լինել և ընտրվելու դեպքում ինչպես կարող ենք այս ամենից դուրս գալ։ Շատ գեղեցիկ եւ շատ ճիշտ բառը ասիք, ֆորս մաժոր։ Ֆորս մաժորի մեջ ենք արդեն հիմա։ Կնշանակե, որ եթե մենք չենք կիցակցել, որ գտնվենք ֆորս մաժորի մեջ ենք, եւ եթե գտնենք, որ Հայաստանի Հանրապետությունը ադբես շառնագի, Հայաստանի Հանրապետությունը պիտի թողնա Հայաստանի իշխանապետություն։ Կնշանակե, որ տարբեր ուժերը պիտի փորձեն իրենց փրկել։ Տարբեր ուժեր կան, որևէ ձևով այդ ուժերը գլուխ ունեին։ Այսօր, որ այդ գլուխն ալ չունեն, այդ ուժերը պիտի իրենց վրա աշխատանքներ տանեն իրենց փրկելու։ Դրա համար ինչքան շուտ, ինչքան լավ, պետք է վերագայնվի պետության գլուխը, որպեսզի մեր անդրադառնալությունը չի դառնա, ասենք Հայաստանի անդրադառնալության մասին, չի դառնա Հայաստանի իշխանապետության։ Ադե լուծումը, եթե գմնանք իշխանապետության վիճակին մեջ դեֆակտո ֆորս մաժորի պատճառով, մենք գերտանք դեպի շատ ուշ խնդիրներով։ Այստեղ ալ նորեն ինչպես որ ասի, պետք է տնենք մեր պետականության ամենեն բարձր մակարդակով, պետք է վեր տնենք մեր պետականության ամենեն բարձր մակարդակը եւ ածևով նայենք մեր ընդհանուր վիճակը։ Եվ ամեն ինչ ունենք, որբեսի բեդությունը, գիտեք ինչ կա, մենք այստեղ Եվրոպա չենք, լավ գիտեք, Եվրոպա չենք, սարերու երկիր ենք, սարերու ժողովուրդ ենք, սարերու ազգ ենք, սարերը գստիբ են մեզի, որ մենք իրենցպես մեր համակարգը իրենցպես կազմակերպենք, պետի ունենանք գագաթը, ադբես է։ Հիմա անշուշտ շատ կուզենք եվրոպայի ստանդարտների պես մեկ հատ պետություն, պետականություն կազմավորել, ընդունում ենք բոլոր պայմանագիրները, որպեսզի արդեն ցուցանք աշխարհում, որ անհրաժեշտությունը արժեքները համապատասխան են համաշխարհային արժեքներուն հետ, եւ ադամեն ինչ հասկանալի եւ շատ բնական է եւ նորմալ է, բայց մենք չի պետք է մոռանանք, որ մեր ազգը ցեղասպանության են բրգված ազգ մնե, եւ այդ ցեղասպանությունը մինչեւ այսօր ոյևէ լուծում չի ներգրավված այդ ցավը հայության մեջ բուժելու համար։ Այդ ցավը կա հիմա բեդությունները, որ մեզի, մեր մասին, մեզ հետ կապված, կխոսին մարդուն իրավունքներու մասին, բայց նույն ժամանակ, նույն միջազգային ուժերը կամ բեդությունները կճանշնան, ինչ կատարվեցավ հայության անդեպ ցեղասպանությունը, եւ ամիջապես գսեն, որ այդ ցեղասպանված ժողովուրդը ոյևէ իրավունքները չունի ներգրավելու տերորիստական պետության անդեպ, որ կատարվեց այդ անցակորզությունը մեր ժողովրդի վրա, կնշանակե, որ իրականության մարդուն իրավունքները չի պահպանված եվրոպային մեջ կամ աշխարհին մեջ նույնիսկ։ Հիմա, եթե հայտարարում են, որ ցեղասպանված ժողովուրդը, որ իրավունքներ չունի, ադուցման իրավունքներ չունի եւ այլն, կնշանակե, որ խնդիր կա, չէ՞։ Կնշանակե, որ ինչ որ մյուսները իրավունք ունին, մենք իրավունք չունենք։ Կնշանակե, որ մենք որպես բնիկ ժողովուրդ
մեր հայրենիքը բռնագրվածման մեջն է, բայց մենք իրավունք չունենք մեր հայրենիքին աղբյուրները խմել, մեր հայրենիքին հողը հողի հետ ապրել, շփվել, մշակել, ապրել։ Մենք իրավունք չունենք ապրել։ Հայի իսկական վիճակը այստեղ է։ Դրա համար ինչ մնաց այսօր, որ իգնիշխան է, Հայաստանի Հանրապետությունն է և Արցախն է։ Մենք այստեղ նույնիսկ հասկանալով, որ պետք է մեր հայրենիքը, ինչ որ մնացված հայրենիքը պետք է համապատասխանել միջազգային իրավունքներուն հետ, մենք հատուկ խնդիրներին մեջն ենք, և այդ հատուկ խնդիրների դիմաց հատուկ պատասխանները պետք է ներկայացնենք։ Շատ լավ է, շատ ուժեղ է, որ ժողովուրդը ոտքի եկավ, բայց այդ բդուղը, ինչ երեխան պիտի ձնվի այդ շարժմանից, պետք է ձնվի նոր քաղաքականությունը, աշվի առնելով ընդհանուր հայկական պետականություն, և երբ կսեմ հայկական պետականություն, և երբ կխոսիմ Հայաստան պետականության մասին, ես կխոսիմ Արևմտյան Հայաստանի, Հայաստանի Հանրապետության և Արցախի։ Գերեվա, որ ածևով չեն կերտալ հիմա, ինչպես որ ասկացա։ Կնշանակ է, որ նոր են պիտի քիսենք մեր ընդհանուր պետականությունը, և պիտի փորձենք նվազագույն ձևով լուծումներ գտնել Հայաստանի Հանրապետության քաղաքացի ցավերի դիմաց։ Չի բավարարի, իմացեք, չի բավարարի։ Մեր հարցը և ներքին է, և երբ արդակին է։ Չեմ գիտեր, եթե կարողացա ճիշտ պատասխանել։ Եվ մի վերջին հարց էլ, ասում են, որ հեղափոխությունները սկսվում են, բայց երբեք չեն ավարտվում, ինչ կասեք այդ մասին։ Նայեցեք, գիտեք ինչ կա, դուք գսեք հեղափոխություն, ասենք թե այդպես ներկայացված է, կամ շատերը գսեն ախտանակ, ճիշտ է, շատ անգամ ես գսեմ, ախտանակը ժամանակավոր երևույթ մնա, եթե իսկական ախտանակ մը չէ։ Իսկական ախտանակը որն է, հայության համար իսկական ախտանակը որն է։ Ներկայացրեք, բոլորն իմանան։ Արևմտյան Հայաստանի ազատագրումը, հիմա իշխանապողությունը քաղաքական ախտանակ մնա, քաղաքական, բայց նորեն քիչ առաջ բացատրեցի, եթե ազգային, ընդհանուր ազգային չէ, այդ ախտանակը պիտի դառնա ժամանակավոր ախտանակը։ Հեղափոխությունը կնշանակե, որ պիտի շարունակվի, որովհետև վաղը միսօր մեր պահանջները, կամ ընդհանուր պահանջներու պատասխանները չստացանք։ Ուժեր կան, որ 100 տարի, ասենք թե 50 տարի կենտրոնացված են Արևմտյան Հայաստանի հայության ցեղասպանության ճանաչումի վրա, ասելով և նշելով, որ ցեղասպանությունը որպես անցակորզություն, որ կատարվեցավ հայության անդեպ, հայկական է, այս ցեղասպանությունը որպես անցակորզությունը թուրքական է, հայկական չէ։ Ինչպես որ տեսակ, ամեն դեղ գնշեն, որ ցեղասպանության դարետարսն է, հիմա կպատկերացնեք, ցեղասպանության զոհերի հիշատակի մասին մենք խոսենք, գան որ, ուժեր գան որ մեր մեջ ցեղասպանության դարետարսի մասին կխոսեն։ Հիմա եթե մենք միասնական լուրջ խոր քաղաքականությունը չենք ներկայացնել, որպեսի ամբողջ հայությունը մեկը լինի, ի՞նչ կնշանակի ցեղասպանության դարետարս, ամոթ է, չէ՞։ Հիմա բայց ամենտեղ այդպես է, հայկական ցեղասպանության դարետարս, երբ ցեղասպանությունը թուրքական է, երբ
ցեղասպանությունը կատարվեցավ մեր խեղճ ժողովրդի դեմ։ Ինչու ցեղասպանությունը կենտրոնացված է մենակ 1915-ի վրա, երբ արդեն Աբդուլամիդի երկուսի ժամանակ ինքը իր անունով գունդերը ստեղծեցավ, Համիդյան գունդերը, եւ այդ գունդերը յատականով, թանագով խրգեց հայ ժողովրդի վրա, Սասունի հայության վրա եւ վերջը ամբողջ Հարևմտյան Հայաստանի հայության վրա։ Սա ցեղասպանություն չէ, պետական ռամանով, պետական Օսմանյան սուլտանի, Օսմանյան կայսրությանի սուլտանի ռամանով կատարվեցին այդ անցակորզությունները։ Ցեղասպանություն չէ, 1909-ին, որ երի թուրքերի գոմեն գազմագերված Ադանայի ջարդերը, ցեղասպանություն չէ, անժամանակ նույնիսկ Մուստաֆա Կամալն էլ կմասնակցեր այդ բոլոր գործողությունները։ Գուզեմ ասեմ, մինչև որ մենք պիտի խեղաթուրենք մեր ընտանուր պատմությունը, մեր իրավունքները, մենք պիտի գտնվենք ճգնաժամին մեջ։ Եթե ճգնաժամին մեջ պիտի գտնվենք, միշտ պիտի լինի հեղափոխության բջիջները, որովհետև ըստակ չի ամեն ինչ, բայց ըստակ է իրականությանը։ Ասենք եթե ովևէ անժամանակ են արխիվների թիրք մը գտնաս եւ շնորհքով կգարտաս ինչ կատարվեցավ, արդեն փաստեր ունես։ Դրաမှာ ատքան մեր մեջ աշխատանքներ ունենք տանելու, որբեսի այդ հեղափոխական բջիջները փակվեն, որ ժամանակն է, ճիշտ ժամանակն է ընտանուր ազգային աշխատանքները տանենք բոլորս միասին, եւ Արևմտյան Հայաստանի կողմեն, եւ իմ կողմեն, ամեն ինչով մենք պատրաստ ենք մասնակցելու։ Շատ շնորհակալություն, պարոն Աբրահամյան, հուսանք այս ճգնաժամից օր առաջ դուրս կգանք։ Այսօր այսքանը հաջողություն։ Շնորհակալություն բոլորին, բարակալություն ձեզ։